Գեղարքունիքի զորամասերից մեկում նախնական տվյալներով 19-ամյա Նարեկ Հակոբյանին սպանել է ծառայագիծը, որը ձերբակալված է։ Քննչական սպանության հոդվածով վարույթ է նախաձեռնել առաջիկայում նրան մեղադրանք առաջադրի եւ կդիմի դատարան կալանավորելու։ Զինվորն Աբովյան քաղաքից էր, թե ինչ խնդիրներ են եղել բանակում, ինչի հետևանքով երիտասարդը զրկվեց կյանքից, իրավապահները չեն մանրամասնում։ Փետրվարի սկզբին էլ բանակում մահացել էր 22-ամյա պայմանագրային զինծառայող Դավիթ Մանուկյանը։ Իրավապահները գործը քննում են ինքնասպանության հասցնելու հոդվածով։ Հունվարի 14-ին էլ հաղորդվեց Վահան Պետրոսյանի մահվան մասին, իրավապահներն այս դեպքում եւս քննում են ինքնասպանության վարկածը։ Պարզվել է, որ քննչական կոմիտեի մարզային քննչական վարչություններից մեկում ՀԿԳ ավագ քննիչի պաշտոնը զբաղեցրած անձը քրեական վարույթով կազմել եւ շրջանառության մեջ է դրել կեղծ փաստաթուղթ, որում ներառել է քննչական գործողության ընթացքում տրված հարցերին վկայի եւ մեղադրյալի անունից հնչեցված մտածածին պատասխաններ։ Պաշտոնեական կեղծի կատարելու համար քննչական կոմիտեի նախկին պաշտոնատար անձին մեղադրանք է ներկայացվել։ Պաշտպանության նախկին նախարար Սերյան Օհանյանի կնոջն առնչվող գործը շուտով կգնա դատարան։ Ռուզաննա Խաչատրյանը մեղադրվում է հայտարարագրման ենթակա գույքը չհայտարարագրելու, ապացույց կեղծելու եւ արգելադրված գույքն օտարելու համար։ Նալբանդյան փողոցում գտնվող երկու անշարժ գույքերը 2009-ին ձեռք է բերել Սերյան Օհանյանի օգնականը։ 2 տարի անց դրանք օտարվել են նախ Ռուզաննա Խաչատրյանի քրոջ մի դստերը, ապա մյուսին։ Հետագայում ապացույց է կեղծվել, որի հիման վրա դատարանը նրանց օգտին որոշում է կայացրել։ Խաչատրյանի եւ նրա քրոջ դստերի նկատմամբ խափանման միջոց է կիրառվել բացակայելու արգելքը։ Քրեական վարույթի նախաքննության ընթացքում առերևույթ փաստական տվյալներ են ձեռք բերվել այն մասին, որ փաստաբանը հանդիսանալով քրեակատարողական հիմնարկում պահվող կալանավորված անձի պաշտպան վերջինիս դրդմամբ հանդիպել է կալանավորված անձի ազգականին եւ նրանից ապօրինի ձեռք բերել ծխախոտի տուփի մեջ փաթեթավորված տարբեր տեսակի թմրամիջոցներ պարունակող զանգվածներ։ Այնուհետև թաքցնելով իր աշխատանքային պայուսակի մեջ այցելել է քրեակատարողական հիմնարկ, որտեղ էլ աշխատակիցներն անձնական խոզարկության ժամանակ հայտնաբերել եւ վերցրել են տարբեր տեսակի եւ չափերի թմրամիջոցները։ ՎԱ եւ ԴՄ-ի նկատմամբ որպես խափանման միջոց կիրառվել է կալանքը։ Քննչական կոմիտեից հայտնում են, որ Աջափնյակում տեղի ունեցած սպանության փորձի դեպքի մասնակիցներից մեկի նկատմամբ որպես խափանման միջոց կիրառվել է կալանքը 5-ի նկատմամբ տնային կալանքը։ Հիշեցնենք, որ փետրվարի 18-ին Երևանի Աջափնյակ վարչական շրջանի բակերից մեկում վիճաբանություն էր տեղի ունեցել եւ կրակոցի ձայներ են լսվել։ Դեպքի վայր մեկնած ոստիկանության եւ քննչական կոմիտեի ծառայողները պարզել են, որ բժշկական կենտրոններ են տեղափոխվել դանակահարված եւ հրազենային վնասվածքներով անձինք։ Նրանցից մեկը 45-ամյա ԱՎ-ն հիվանդանոցում մահացել է։